Բարի լույս բարեկամներ, վերջերս տեղի ունեցավ Մեծ Բրիտանիայի ազգային հարսանեկան ցուցադրությունը։ Ներկայացված հավաքածուներում դեռևս զգացվում է Հարրի և Մեգանի արքայական հարսանիքի ազդեցությունը։ Տեսեք ինքներդ։ Վերջաշուկը ներփակեղ այս մոդելները արտացոլում են 2019 թվականի հարսանյա զգեստների գլխավոր տրենդերը։ Լոնդոնի Օլիմպիա կենտրոնում կայացել է ազգային հարսանեկան գարուն համար հավաքածուի ցուցադրությունը։ Ավանդական հարսանյաց գեստները անշուշտ առաջին տեղում են։ Հարսնացուներից շատերը փորձում են ավելի ժամանակակից երևալ, օրինակ ընտրելով այս տիկնոցները։ Տիկնոցները այսօր շատ նորաոճ են։ Հարսնացուները ցանկանում են արարողության ժամանակ ծածկելու սերը, իսկ երեկոյան բացել, քողը կարծես փոքրինչ հետին պլան է մղվում։ Երիտասարդ աղջիկները այն հնաոճ են համարում։ Թագավորական ընտանիքի հարսանյաց հանդիսությունները հաճախ ներազդում են հարսանեկան զգեստների միտումների վրա։ Մեգանի և Հարրիի ամուսնությունից հետո ավելի նորաձև դարձան առանց ժանյակների և պերճանքի պարզ զգեստները։ Նույնիսկ ժանյակագործ զգեստի դեպքում աղջիկները ցանկանում են պահպանել զուսպ ձևը։ Դիզայներ Մարիա Ադամոն համամիտ է, որ նախապատվությունը տրվում է պարզ նորաձևությանը։ Կարծում եմ, որ մյուս տարի նորաձև կլինեն պարզ, նրբագեղ և փոքրինչ ավելի փարթամ զգեստները։ Միևնույն ժամանակ հարսնացուները հաճախ ցանկանում են կրել Իրանը կրկող ժանյակագործ զգեստ, ուստի մենք համադրում ենք ժանյակազարդ և պարզ դետալները։ Արքայական ընտանիքը թելադրում է նաև տորթերի ընտրությունը, թեև այսօր նորապսակներից շատերը փնտրում են ավանդական հարսանեկան տորթերին այլ ընտրանք։ Այս տորթը ամբողջությամբ պատրաստված է պանրից։ Գադ Մինիստր պանրային ընկերության ստեղծած այս գեղեցիկ աղանդը բաղկացած է տարատեսակ պանիրների շերտերից։ Հարսանյաց հանդեսի համար բոլորն էլ ինչ-որ արտասովոր բան են փնտրում։ Մեծ Բրիտանիան հայտնի է պանրի լայն տեսականիով, և մարդիկ ցանկանում են իրենց հարսանեկան արարողությանը ազգային համ ու հոտ հաղորդել, իսկ շատերը պարզապես համատեղում են հարսանեկան տորթը պանրային աղանդի հետ։ Ամուսնական զույգերից շատերը չեն անտեսում էկոլոգիական խնդիրները։ Shropshire Petals ընկերությունը գունավոր զարդատղտիկների փոխարեն որպես էկոլոգիապես մաքուր այլ ընտրանք առաջարկում է դաշտային տարբեր ծաղիկների չորացրած թերթիկներ, որոնք ենթարկվում են կենսակայքայման։ Մենք ունենք գույնզգույն ծաղկաթերթիկների մոտ 167,000 համադրություններ և առաջարկում ենք անսպառ ընտրություն։ Նրանք պատրաստում են նաև անհատական հարսանեկան կոներ և գունաթղթիկների պատետներ հյուրերի համար։ Բոլորն էլ ցանկանում են ունենալ գունագեղ հարսանեկան լուսանկարներ։ Նախասիրությունների վրա ազդում են նաև սոցիալական ցանցերը։ Շատերն իրենց արարողությունը նախընտրում են կազմակերպել այնպիսի միջավայրում, որտեղ կստացվեն առավել հիշարժան լուսանկարներ։ Ծաղկազարդ էս հնաոճ մեքենան կամ պրոսեկո պոդը դրա վառ օրինակն է։ Ձևափոխված եռանիվ փոխադրամիջոցը հարսանիքների ժամանակ ծառայում է որպես շարժական բառ, ինչպես նաև ուշագրավ ֆոն լուսանկարվելու համար։ Կարծում եմ, մարդկանց այն գրավում է իր ուրույն տեսքով։ Նրանք առաջարկում են նաև հարսնացուի և փեսացուի ընտրությամբ խմիչք և նույնիսկ կարող են փոխել մեքենայի ոճը ըստ նորապսակների ցանկության։ Ինչպես ասել է Գանդին, որտեղ կա սեր, այնտեղ կա կյանք։ Կարծում եմ, հարսանեկան զգեստը տորթն ու մյուս պարագաները պարզապես լրացուցիչ դետալներ են։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։